Ճապոնական հանրահայտ Icom ընկերության վերջին ձեռքբերումներից մեկը մինչև 30 աստիճան ցրտին դիմացող մարտկոցներով ռադիոկայաններն էին։ Icom ապրանքանիշով ռադիոկայանները հեռահաղորդակցման կապի միջոցները լայն տարածում ունեն աշխարհով մեկ։ Տասնամյակների ընթացքում անընդհատ կատարելագործվելով ժամանակակից պահանջներին համապատասխան, դրանք թելադրում են որակին նոր չափանիշներ։ Icom-ը Հայաստանում է 2004 թվականից, այստեղ նրա առաջին և պաշտոնական ներկայացուցիչը Henry Radio ընկերությունն է։ Ամենահուսալի, ամենալավ որակական հատկանիշները բոլորին երազանցող ունենք։ Ամերիկյան 1810 STD ստանդարտներն են համապատասխանում։ Դա շատ բարդ պրոցեդուրաներով են անցնում, և եթե ունեն այդ ստանդարտները, ուրեմն բարձր որակի կարող են օգտագործել նույնիսկ զինվորական տեխնիկայով։ Հիմնականում բոլոր ռադիոկայանները, բոլոր ռադիոտեխնիկական սարքերը մի տարի են երաշխիք տալիս, բայց մենք նույնիսկ ասում ենք 3 տարի, որովհետև շատ վստահ ենք, որ իրենք գալասեն մի 10-15 տարի անխափան աշխատելու են։ Շուրջ 7 տարի է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում ուժային կառույցներում փրկարարական ծառայությունում գործածում են Icom ռադիոկայանները, որոնք ապահովում են բոլոր պահանջները օթային, ծովային, ցամաքային միջավայրում, բարձր լեռնային շրջաններում բոլոր եղանակներին։ Կարճալիք ռադիոկայաններ, որոնք Henry Radio ընկերությունը Հայաստան է ներմուծում ավստրալական Կոդան ընկերությունից։ Հազարավոր կիլոմետրերի համար նախատեսված այս ռադիոկայաններն այսօր աշխարհում դասվում են լավագույնների շարքում։ Ուսումնասիրելով համաշխարհային շուկան, Henry Radio ընկերությունը համագործակցում է նրա առաջատարների հետ՝ Vertex Standard։ Այս ընկերությունը բավական հարուստ փորձ ունի ռադիոկապի միջոցների արտադրության բնագավառում և ներկայացուցչական գրասենյակներ բազմաթիվ երկրներում։ Տարբեր թեստավորում անցած ռադիոկայաններն ամբողջովին համապատասխանում են ամերիկյան ռազմական ստանդարտներին։ Henry Radio-ն Հայաստանում միակ ընկերությունն է, որն իրավունք ունի զբաղվելու Icom և Կոդան ռադիոկայանների տեղադրմամբ և նորոգմամբ։ Այդ աշխատանքները կատարում են բարձրակարգ ռադիոինժեներները, որոնք որակավորում են անցել Ճապոնիայում։ Միջազգային խոշոր արտադրող ընկերությունների հետ համագործակցությունը լրացնում է շվեյցարական Phonak ընկերությունը։ Նրա արտադրած թվային լսողական սարքերն ունեն ծրագրավորման մեծ հնարավորություն, նախատեսված անգամ շատ թույլ լսողության համար։ Այս լսողական սարքերը ջրակայուն են։ Համագործակցելով Henry Radio ընկերության հետ, պետական և մասնավոր կառույցները ձեռք են բերում նաև բարձրորակ տեսահսկման, տեսաձայնագրման սարքավորումներ, նավիգացիոն համակարգեր, անվտանգության համակարգեր և հակահրդեհային միջոցներ։ Բոլոր սարքավորումները սերտիֆիկացված են։ Ձեռքը պահել միշտ զարգերակին։ Սա է սկզբունքը։